Ох, ჩვენ სირილიներეს կարնան առաջին օրվա առիթով ամուսնյակս ինձ բերել է այսպիսի գեղեցիկ ծնծաղիկ, որի համար շատ-շատ ուրախացել եմ, գիտեն իմ հին հետևորդները, որի շատ-շատ եմ սիրում, թե ծնծաղիկ յասամանի համար ուղղակի գժվում եմ, խոսքով ծաղիկներ շատ-շատ եմ սիրում նվեր ստանալ, ու տենց առնակ ընկալ արեց ու շատ-շատ ուրախացրեց ինձ. Եկեք այստեղից էլ սկսենք մեր վլոգը, ձեզ բարի դիտում եմ աղթում սիրելիներս. Աղջիկներ ջան, խոհանոցում քաոս է տիրում, այստեղ էսենց ամաններուների, սրանք լվացեցի, ինչքան որ հնարավոր էր, թե իմ սուրճը, կուֆեն ու պեսոկը ես ուրիշ ամանի մեջ եմ լցնում արդեն, թե նույնպես, ու սրանք որոշեցի, որ դեն չնետեմ, ավել լավա օգտակար լինի, քան որ ինքը գեղեցիկա նախ ու հարմարավետա, որ դնեմ այստեղ, ասեցի ավել լավա այս թափուլ տերևները լցնեմ մեջը, լվացեցի, չորացրեցի, որպեսզի խոնավություն դուրս գա, ամբողջ գիշեր տենց բաց կափարիչով դրեցի մնաց, արդեն ինքը չորացավ, ու սրանք ասեցի տեղավորեմ, այդ ինչ էի ուզում ասել, իսկ ապուն տերևները շատ եմ օգտագործում, հատկապես պելմենի պատրաստելու ժամանակ, սիրում եմ էլ, որ ջրի հետ երացնեմ, մի խոսքը, որ համը տալիս է, այդպես եմ պաչկայի վառել եմ, իսկ ինչքան ժամանակ արդեն ոնց որ ասում են օգուտ տվեց, լիքը գնացել է, այդպես սուրճ եմ դրել մի հատ, սուրճ խմեմ, ինչպես երևի ձայնից ես հասկացաք, մի քիչ վատառողջ եմ, սրանք կշրված են, պետք չի, սրանք կշրված ու դնում են, ահա, հիմա կափարիչն եմ բերեմ դնեմ ու վերջ, այսպես ես ինչ էր, այստեղ եմ ասեմ, որ իսկ կոմպոտը եմ բացել, ինչ էր սրա ունը մոռացել, չեմ իշում, վլոգներից մեջ կար, որ ես եմ փակել, իսկ այսօր ես որ բերել էր, ասեմ սիրելին է շատ-շատ արամատով էր, շատ համեղ էր, լևոնս որ շատ-շատ հավանեց, այն որ այսքան լևոնն է խմել, Դավիթ այդքան չէ, Հայկ այդքան չէ, համեքը մի կում արեցին, ինձ չխմեցին, ես էլ որ այդքան կոմպոտի հանդեպ սեր չունեմ ճիշտն ասած, բայց չգիտեմ հետաքրքիր համուն էր, այս դե համենայն դեպս լևոնիս դուր եկավ, հետալցրեցի դարա, նա տեսել խուպտն եմ վրան փակեմ, որ փոշի բան չգնա մեջ, ես հա խուպտն եմ փակեմ ու սուրճս լցնեմ, սուրճս էլ պատրաստնել, արդեն սուրճս լցնեմ, անցնեմ մնացած աշխատանքներին, ահա, վարկեմ գազան ուտենք, ֆորմանը մի քիչ կուշանա, դրա համար ասեցի մենակով սուրճս խմեմ, մինչև կգա հացմած ուտենք, հետո իրար հետ նորից էլի սուրճը կխմենք, հերիք էլ հալվա էի պատրաստի ճիշտն ասաց, իսկը կիսատեղով այդ ժողովուրդ, որ հիվանդ եմ լինում, աշկից դեմ արդեն լավ չի էլ, հերիք էլ հալվա պատրաստեցի, եղեք հալվա էին ուզում, իվարկյան, ահա, սենց սովորական կտրել եմ բանման, բայց շատ լավն աստացվել, շատ համեղ աստացվել, մեղրով եմ պատրաստել ճիշտն ասաց, ես երկրորդ անգամն է, որ մեղրով եմ պատրաստում ու շատ համով աստացվել, պատկերացրիք, այդպես սիրելիներս, գնամ այդ սուրճս վայել եմ, սրանց խփերը դնեմ, նոր սուրճս վայել եմ, ուրլի կմիանան ձեզ. Աղջիկներս, Արմանը եկավ տուն, մի քանի գնումներ է կատարել, կարաքա բերել, պանիր, պեչինիներ, ձու, թթվասեր, կոնֆետ, կանաչիներ, մի հատ խառը, երկու հատ թարխուն, այնտեղ սոխ է բերել, մի խոսքով կանաչիների տեսականի է բերել, այստեղ ձուկ է բերել, որ այսօր պատրաստեմ ձկան կոտլետ ու կապչոնի ձուկ է բերել, այս ուղղակի տան համար ուտելու համար։ Աղջիկներս, ես խոհանոցում եմ, այսօր միջինգի օրնա, ու պատրաստում ենք միջինգ, միասին կպատրաստենք, ես ընդմիջումներ կանեմ, ու կկտրեմ մոնտաժի ժամանակ, որ այդքան ձեր ցանցրալի չլինի,
Թեև կարող է եւ ինչ որ մեկին հետաքրքիր լինի, չգիտեմ, հələ կտեսնեմ, կամ կկտրեմ, կամ կթողնեմ։ Մի խոսքով, ինչ ենք վերցնում։ Այստեղ իմ անբաժան խմորեղեն, մենակ խմորեղեն չէ, այսինքն իմ բաղադրատոմսերի տետրն է, որ ես միշտ գրել եմ ու պահում եմ, որովհետեւ մեկ-մեկ մոռանում եմ շատ ժամանակ, ճիշտ ասած։ Այդպես, հիմա այն մեզ ինչա հարկավոր, մեզ հարկավոր է 400 գրամ ալյուր, 250 գրամ կարակ, որ արդեն կտրատել եմ, որպեսզի ավելի հեշտ խառնեմ ալյուրի հետ, 2 հատ ձույա անհրաժեշտ, 250 գրամ թթվասեր անհրաժեշտ, սոդա է անհրաժեշտ, 1.5 թեյ գդալ եւ 1 պտղունց աղ, որը իհարկե ես մոռացել եմ վերել եմ։ Սա էլ մեր աղը։ Դե ինչ, սկսենք։ Ես կպատրաստեմ հենց սեղանի վրա խմորը, կաշխատեմ ոնց էլ, կամ ամանի մեջ երևի թե, հա, երևի ամանի մեջ ավելի էսթետիկա ու ավելի լավ է։ Աղջիկներս, մեր խմորը պատրաստ է, այսպեսի լավ խմոր ստացանք, հիմա սա դնում եմ ամանի մեջ, կափարիչով փակում եմ ու թողնում եմ մի ժամ, մի ժամ ինքը հանգստանում է ու գալիս եմ, պատրաստում եմ արդեն գնդերը։ Լևոնիս համար ճաշիկ եմ պատրաստում, մինչև հիմա Լևոնին դեռ առանձին եմ պատրաստում, թեպետ է ճաշիկից նաև ուտում է Հայկը կամ Դավիթը, մենք մեկ ուտում են երեխեքը, որ ուզում են, բայց համանային դեպս դեռ Լևոնիս ճաշիկները առանձին եմ պատրաստում, քանի որ սոխարածով բանով այդ դեպի էլ ես չեմ պատրաստում, հիմա ջուրը դրել եմ, որ ինքը երա ու ավելացնեմ, այստեղ կտրատել եմ, ինչպես տեսնում եք, սող, գազար, կարտոֆիլ, հեսա դրանք ավելացնում եմ, լցնում եմ այս մակարոններից, ձեթ եմ լցնում, մի փոքրիկ կարմիր պղպեղ, աղ, ու բանը, կանաչի վերջում, ամենավերջում, երբ որ նույնիսկ անջատում եմ գազը, լցնում եմ խառը կանաչին, հեսա կբերեմ, կկտրատեմ, այդ լցնում եմ, փակում եմ կափարիչով, ինքնանով մի քիչ տենց բանալինում, իրա գոլորշիով, հա, հանդալիս է ու վերջ։ Բայց ես վերջերս նկատել եմ Լևոնիս մոտ, որ Լևոնը չի սիրում ուտել մակարոնով ճաշը, առաջ դե բլենդերով էի պատրաստում, տալիս էի ապուրի այդ պյուրեան նման, ինքը տենց հավեսով ուտում էր, բայց ես վերջերս չի ուտում, արդեն մտածեցի մեծը ավելավ թող արդեն այնպես ուտի, բայց չէ, մենակ բրինձով ճաշնա, որ շատ հաճույքով է ուտում, մեկ բրինձը, մի խոսքով տենց բան ու բլենդեր առած չի ուտում էլի, բրինձով ճաշը շատ հաճույքով ուտում է, բայց մակարոնով ճաշիկը հասկացա, որ չէ, երևի էլի այս անգամ էլ հələ կփորձեմ մի հատ բլենդերով խփեմ, ճիշտ է 2 ամիս առաջ վերջին անգամ բլենդերով ճաշիկ կերել, բայց մի հատ հələ կփորձեմ, տեսնեմ գոնե այս անգամ կարա ուտի, որտեղ անդադ նույն բանը չես կարող տալ, գոնե տարբեր բաներ տան, որ ուտի, չնայած ինքը ուտելի հետ ընդհանրապես խնդիր չունի, որ ասեմ պրոբլեմատիկա, ասենք էսա ուզում են ազում, չամեն ճուտում է, բայց ճաշիկների հանդեպ, ջրիկ ճաշիկների հանդեպ, այդպես է, չգիտեմ, սուպիկները երեխես մենակ բրինձով ճաշն են ախնդրում, հավեսով ուտում է, բայց ոչինչ, մաման խորամանկության կդիմի ու ճիշտ կվերաբերվի։ Այդպես, սիրելն ես, ասեցի մի անանձ, կարող ինչ որ մի բանով էլ օգնած լինեմ ձեզ, գաթա այս խմորն էլ արդեն ժամանակ գնալ ոնց որ թե, մի ժամը հեսա ուր որ է կլրանա, այսի հեսա լցնեմ արդեն պատրաստեմ ինք իրանով մինչև եպվի, արդեն մեր գաթան կպատրաստեմ։ Սա էլ մեր կանաչում կտրատեցի, թող մնա ճաշիկի, որ պատրաստ կլինի, նոր վերջում էսիկ ավելացնենք, հիմա ինչ ենք անում, գնում ենք գաթան պատրաստելու, վերցնեմ իմ դանակը սիրելի, մի հատ պատարագ, որպեսի ձուն խառնեմ այս սրանից, վերցինս, հա, մի հատ էլ փոճուրանը, որ ձունը գնացինք ինձ հետ։ Այլ մեր միջին գծիրելներես, կկտրայեմ, ձեր համար վիդեո կանեմ, կտեսնենք միս տարի կոպեկը ումը ընկել, հիմա ջեռոցի մեջ արդեն են մնացածներ, նրանք արդեն կտորներով են պատրաստել։
Սա է կտորով գաթաներս, շատ տաքա, հիսա կտեղափոխեմ մատուցվող ամանի մեջ, ու վերջ, այդ կարելի է հոմով սուրճ խմել ես գաթաներով, ամուսնյակիս հետ. Ապսոս ինձ մոտիկ հիտևոր չունեմ, հրավիրեի, սուրճ խմեինք միասին, մի քիչ պամպասեինք, մի քիչ զրուցեինք, ինչ հարած, այդ այս ժողովուրդ ջան. Մեզ մոտորը փոխվել սիրելիներս, ինչպես տեսնում եք, ուժեղություն է եկել, եղանակը փոփոխվել է, ես էլ ավելի վատ առողջ եմ, բայց ինչ արած, ասեմ կոպեկս ընկավ Լևոնին. Եվ քանի որ այսօր արդեն մարտի 8-ն է, ուզում եմ շնորհավորել բոլորից սիրելիներս, բոլոր կանանց աղջիկներին, առողջ եղեքի, ժպիտը դեմքն է չպակասի, ամենալավն եմ ձեզ մաղթում սիրելիներս, իմ հետևորդներից հատկապես, ուզում եմ ձեզ, որ անսահման երջանիկ լինեք, ձեզ շատ-շատ սիրում եմ ու շատ շնորհակալ եմ, որ կաք ու որ իմ կողքին եք, լավ մնացեք, կհանդիպենք, աղջիկներ ջան։